Bunun gelen şehir masaya İstanbul'da çok yeri kavuşturdu. İsmin Erdoğan'ın Ansafı'yı çok çar anvaniz ve kaybı olur. Ansas davranı kervariz. Ödemir ya lira aman kamil arkabı çabu. Turresin hastanı görevli olmayacağım şarkı. En görevli bir ki görevden hükümlü asıl bu şart açtığı ve sözü görevden konu sevimlere artadıran kokusmak dayanılmayan ve bir kere görev olmayan darbacanlar o. Et hükümlü ilbajin artı muhtarıya darceste anumayı, kandarımı ilmaz aksiyonu beymek ne kadar yunem petakan patbere ve petakan ajansiyonu ve büceyiz tarikan շոր 440 միլիոն դրամ պատրաստվում է Ադրբեջանի գրքերի գրականության համանախագահը դրան բազմազան են և գեղարվեստական գրականություն և գիտահանգամանչելի գրականություն և թարգմանական հիմնադրամ և այլն։ Այս դրամը բավարարում է տարեկան շուրջ 250 դրամում հրատարակելու համար, որը փոքր թիվ չի։ Ուրեմն պետական մասնակցությունը հավանաբար մեկ էլ պիտի հավելենք մեծ միջազգային ուրեմն համաժողովները խոշոր ծավալի, որոնք կազմակերպում են կամ ասենք գրատկության 500 մեկը, որը մի տարի շարունակ դարձավ գիրքը քարոզելու լավագույն արկածը, և կարծում եմ, որ կոնկրետ արդյունքներ գրանցեցին, նաև պետական միջոցները տրամադրվել Երևանի գրքի համաշխարհային մայրաքաղաք հռչակման կարևոր ծրագրի։ Մյուս հարցերում ավելի շատ փորձեր դերվում են ուրեմն ստեղծագործական վրա և կոնկրետ գրողների վրա։ Ասեմ, որ ուրեմն գիրքը դերվում է, գիրքը տպագրվում է, որովհետև բացի պետական պատվերն ու աջակցությունը, նաև անհատներ դրողների խնդիրները կան։ Այսօր բավական կարևոր գործընանում է հրապարակիչները։ Հրապարակիչների ազգային ասոցիացիան շատ համախմբված, ուրեմն այնքան կարողացանք ջերքել այդ ճահիճը, ասեմ թե հնարավոր պատիեշը, որ մենք տեսնում ենք մի 4-5 հրատարակիչություններ կայացել են և իրենց շահույթի աշխին, իրենց ընդդրության տպագրում են գրքեր, այսինքն գիրքը աստիճանաբար դառնում է ապրանք, այսինքն գրահրատարակչության ոլորտը սկսում է դառնալ ենթամտաբեր, շահութաբեր և հատկապես շեշտը դրվում է մարդական գրականության վրա։ Վերջերս Արմեն Պրեսը մի շատ գեղեցիկ նախաձեռնություն հանդես բերեց, շաբաթվա 10 բեսելեր լավագույն գրքերը և գրականքերթը հրապարակում է արդյունքները։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, ուրեմն գրքերը նաև վաճառվում են, ասենք պահանջարկը կա հատկապես դասական գրականությունը, Նարեկացի, Թումանյան, պետանումները մշտապես են ոլովում և նաև հեքիաթները թարգմանական ուրեմներ հայեր են և նաև մանկական մյուս գործերը։ Մենք գրողների միությունը բացեց իր պատես առաջ նոր գիրքի գրախանութը, շատ դժվարությամբ բացեցինք և ասեմ, որ մամուլն էլ մի շատ բարեյակ չգտնվեց, ինչքան նախատինք, թե բնությունը ավերվում է, իսկ բնապաշտպանների բաները մեր 20 մետր հողբանի կանաչ տարածքում, մեր տարածքում պետք գրախանութ դնեիք, մի մասը ավելացեցին չիապետ գրախանութը, գրադարաններ կան, թող սերունդը գնա գրադարան, մի խոսքը դա այնաս պրոֆեսորան մակարդակն է, բայց մենք հավելումներ ենք անում, ուրեմն շեշտը դնում ենք ժամանակակից գրողների վրա, որովհետև եթե ուշադիր լինեք մյուս մի քանի գրախանութներում, ուղղակի դժվար է գտնել ժամանակակից գրախանութը, դրանք ունեն ճեղքված են զանազան ծերբեր և անդուններ, մեջտեղ են գալի շքելազարդ, ուրեմն դետեկտիվ կամ չգիտեմ ռուսական հրաշալի հրատարակված գրքերը։ Մի կողմից մենք փորձեցինք ուրեմն Քոշիններից այդ մայթերի և գետնացումների գիրքը բերել քաղաքակիրթ միջավայր, մյուս կողմից քարոզել ժամանակակից գրականությունը։ Արդեն երեք շաբաթն է, մենք մի նոր նախաձեռնություն ենք սկսել, դա գիրքը մակագրում է հեղինակը։
յուրականչուր երեքշաբթի երկու գրող առավոտյան կեսօրից հետո մատագրում են եւ դուք պիտի տեսնեք, որ բավական լավ շարժում է հասարակապես այս վերջին նախոր երեքշաբթի Սուրեն Մուրադյանը մատագիր իր նոր դիրքը մատագրում եւ ես ուրախ եմ, որ կրթության վարչությունը քաղաքապետարանի, որ գիտեմ վերջին տարիներին դպրոցները դարձել են տնօրենների հյուրատեսակ բաղադրիչները, ոչ հնարավոր է խոսքով շատ չէ կենտրոնանանք են դարձի վրա, բայց դպրոցները արձագանքեցին և այդ օրը կենտրոնի դպրոցների երեխեքը տարբեր դասարաններով իրար ձեռք բռնած ուսուցիչներով և սյան ծնողների հետ եկել էին իմ սուրապատի կոմակալիների ներքը և սա շատ գեղեցիկ ավանդույթը, եթե մենք կարող ենք ծավալել։ Ուրիշ ինչ ասեմ, գրողը նաև գնահատվում է, նկատի ունեմ պետական մրցանակը, նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակը, գրողների միության նախագահության ամենամյա մրցանակները, Հարա Աբրամյանի հիմնադրամի մրցանակները տարբեր անվանակարգերում, գերատեսչական մրցանակներ, ԿԿՀ-ի մրցանակ, այսինքն լիարժեքորեն մենք ունենք հնարավորություն կարողանալու գրողի ստեղծագործությունը գեղարվեստական չափորոշիչների առումով գնահատելու։ Մենք ունենք շուրջ 10 գրական պարբերական, սա պիտի հասկանանք այս դժվար պայմաններում, երբ պետական աջակցությունը շատ փոքր է մամուլին տեղում և գրական մամուլին պիտի ասենք շնորհակալություն, մյուստեղներ պիտի խոստովանենք, դուք գիտեք, որ շատ թանկ հաճույք է այսօր մամուլը տպագրելը և այստեղ 10 անուն գրական պարբերական պահելը, դա ուղղակի և խմբագրակազմերի քաջ Ֆիզախ կազմնա վերաբերմունք նա նվիրում նա, եթե կոմից էլ ստեղծագործական միության կոնկրետ մեր շատ դժվար ջանքերի արդյունքը, դա մեջ և գրական թերթնա պաշտոնաթերթը և նորքը և լիտերատուրն Արմենիա միակ երկիրն է, որ մենք ռուսագիր ամսագիրը հանդեսը կարողանում ենք պահել Սովետի փլուզումից հետո, իսկ լավ ամբիոն է, լավ ուրեմն առիթ է հայ գրականությունը ռուսերեն ներկայացնելու։ Եվ Արտասամանյան գրականությունն է կուբադրում երիտասարդական դերերը, ծոնքերը, գրականագիտական հանդեսը, մի խոսքով բոլոր այդ հայտաբերետ ուրեմն ներկայությունը գրականությունը ժամանակակից ապահովում է ընթերցողի սեղանը։ Այստեղ մենք ունենք նաև շատ անելի, հա, այստեղ մեր ամենադժվար խնդիրը դա հոնորարի խնդիրը է։ Մենք հասկանում ենք, որ գրողը ընդհանրապես այսօր մտավորական ամենախոցելի խավերից է և գրողի աշխատանքը բնականաբար պիտի բարձրացվի, պետական պատվերն ու աջակցությունը նույնպես շատ խորհրդանշական գումարով այն հոնորարը տրվում, իսկ թերթերն էլ ընդհանրապես չունեն հոնորարի կողմ։ Ես մի քանի օր առաջ որոշում կայացվեց ստեղծել գրական մամուլի հոնորարի հիմնադրամ, այդ առիթով ես եղել գրական հոնորարի նախագահի մոտ, պարոն Ջավադյանի մոտ, և մենք աշխատում ենք բանկերի միության հետ, որպեսզի յուրաքանչյուր բանկ կարողանա տարեկան մի անվանք իր ներդրումը ունենա, և մենք կարողանանք այդ հիմնադրամը ծառայեցնել զուտ հոնորարային նպատակներին, կարծում ենք ամբարնում փոխմբարնումը կայացավ, և մենք բարոյ մի փոքր թեթևացնել, փոքրիչ թեթևացնել գրողի միջավայրը ծափերացական սոցիալական առումով։ Շատ կարևորում եմ նաև այն քայլերը, որ պիտի առաջիկայում անենք, որովհետև ընթերցանության ճգնաժամի այդ սառույցը իրոք ճակ է դրել և մենք պիտի կարողանանք և մամուլի հետ համատեղ ծավալից շատ ցավում եմ, առ այսօր մեր բանակցությունները հանրային հեռուստատեսության հետ դրքին գրականության նվիրված ուրեմն հեռուստաժամ դրամադրելու դերևս փակող է մտել, նորից մենք մի քանի օր առաջ նամակ ենք տվել անձնաժողովին, կարծում ենք արդեն ռադիոյում ունենք ռադիոջան և հեռուստատեսությունը գիտեք հզոր միջոց է և ազգու միջոց է
Եվ մենք կարող ենք այդ միջոցներից գործադրելով այդ ձեռքումը ավելի մեծացնել լավարարելով։ Այսինքն նոր ծերունդը վերադառնա դեպի իրականություն ապրիլի 15-ից 20-21-ը մենք Երևանում առաջին անգամ կազմակերպում ենք Պոեզիայի միջազգային փառատոն։ Պոեզիայի միջազգային փառատոնը մեր տարիների երազանքն է և նախարարությունը կառավարությունը անդառաջ մնաց, և մենք սա կլինի վերջին ակորդը Երևան գրքի համաշխարհային մայրաքաղաք միջոցառման, որովհետև 15-ին ժամանել շուրջ 30 երկրներից 50 նշանավոր տարբեր ազգերի բանաստեղծներ, և դրանք կմասնակցեն նաև ԱՀԱՄՍ-ի 20-ին, ապրիլի 20-ին, այդ փակման արարողության գրքի միջազգային Երևան գրքի համաշխարհային մայրաքաղաք միջոցառման, և քանի որ նաև սա մարդի 3-ը դրոների համերաշխության օրն է, ես ուզում եմ իմ համերաշխությունը դրողականայնել բոլոր մեր նախին սերը, իմ ուրեմն հարգանքը օգանցել մեր հայ դրողներին Հայաստանում, սպիրկում, թե Արցախում, որոնք արում են հնարավորը այս մեր պայմաններում ստեղծել արդյունքային իրականություն, և իհարկե այն բոլոր դրողներին, ովքեր ստեղծում են աշխարհում արգելքներ, զորակցենք ադրբեջանցի հումանիս դրողական այլիսիին, սիրով կան կանոնի նարկյանց, ովքեր գալու են արաբ դրողներն են գալու, ադրբեջանցի գալու աշխարհակճակ արաբանա ստեղծը, Սերբիայից գալու է ուրեմն Միլետ Ադոմիս, ուրեմն Միլետիչ Սերբոյի հայրենի բանաստեղծուհի, որը գալիս է ոչ ուրեմն դատարկ ձեռքով Հայաստանի նվիրված բանաստեղծությունների գրքով, գալիս է Ալան Ուայթորնը Կանադայից և տարբեր 5 մայր ցամաքներից, այսինքն մենք ունենանք իսկական պոետական տոն, և մենք ամեն տարի Պոեզիայի փառատոնը կկրկնենք իբրև Ալան որ յուրականչում դրող բերում է իր հետ ժամանակը, իր ժամանակը ավերցելու նեզում։ Եվ նաև աշխարը ներկայացնել իր տեսլականը, այս արմով 20 տարիները մեր ժողովրդի պատմության մեջ շատ հակասական, շատ հագեցած տարիները էին Արցախում, խսան դրուզումը Արցախյան հերոսամարտը, հետագա տարիների այս դիմակայությունները, վայրեջքներն ու վերեքները։ Եվ այսօր մենք տեսնում ենք այդ միտումները, առաջինը Արցախյան պատերազմի խնդին։ Արցախյան պատերազմը թվում է, թե մենք անմիջապես պիտի հերոսապատումներ ունենայի, հասարակական հատորներ ինչքան ուզեն, բայց վավերագրությունը իհարկե և գեղարվեստը դրանք ծամանաբաժանում են, շատ խստոր են, և մենք արդեն տեսնում ենք դրական են, ուրեմն արդեն մարցված արտադրանքը, գեղարվեստական արժեքը, որոնք արտացոլված են արդեն Լևոն Խեչոյանի, ուրեմն պատերազմական թեմաներով, պատմվածքներով, այստեղ մենք ունենք պատերազմի մասնակից մի քանի հեղինակներ, որոնք աստիճանաբար մեզ տալիս են հերոսամարտի գեղարվեստական արտացոլումը։ Կա մի սպարշ ուրեմն զանգված, որը վկայում է այդ անդրադարձը դեպի ի անցյալը, այսինքն սովետի ժամանակ, այսինքն իրենց ապրած կյանքի վերարժևորումը, որը մի քիչ է կարող դախտում, մի քիչ է դախտում բաղարիչներում։
Mă ceapesc ca eu să am venit și am încălțat să urmă elita sărțărândi. Doar țărândă, vrea ca în forțarea aluțiunii ne e sărândă baba cam, e mă avea rapidă pentru mai otar lezurneri, e să urmă înșat în tarcmanul, dăna dăniți în dvărul. E să ne vrea ca în luțiună, e să miște asume. E să urmă în lercaia mamie, e mărțunea. Uite, mă այսօր գրականությունը բարդատում են աշխարհի եվրոպական արևմտյան գրականության հետ, արևմտյան գրականության հետ, և տեսնում ենք, որ նույն միտումների զարգացման նույն ուրեմնտենտեսների շրջանիցն է, ու փորձում ենք սա ապացուցել ոչ իբրև զուտքայտարարություն. Անցած տարի մենք 10-15 գիրք տպագրեցին ժամանակակից պոետական թարգմանը և արցակը թարգմանաբար ներկայացնելով անգլերեն, առանձին անթոլոգիա, ֆրանսերեն, գերմաներեն, շվեդերեն, ռուսերեն, վրացերեն, վարսկերեն 10-12 ուրեմն հատորատպագրում ժամանակակից գրողներից. Եվ այս շրջագծի մեջ ես ուզում եմ ուղղակի տարածի դեպքով հայտարարեմ, որ արդիհան գրականությունը շարունակած է աշխարհի այսօրվա զարգացած երկրների, զարգացած գրականությունների. Երկրում հարցել ես սկուզներման, իհարկե մի փոքր գուցե վաղ է դրա մասին խոսել, բայց այն ու ամենայնիվ մեր բլոգերի ստեղծագործությունները թարգմանաբար օտարերեզուներով ինչքանով են հետաքրքիր դրսի համար և կարողանում են դա դրսին ներկայացնել, հա, դրսի հանրության, դրսի թե փոքրաթիվ ավելի։ Հիմա ձեզ ասեմ, դու խոսում եմ երկրները մոռացեք, որովհետև մեր շրջանգիցը մենք գրական կամուրջները կստեղծել ուղղակի շատ բանուկ Գերմանիայի ենք։ Տեսեք, ուրեմն նրանց գրողները ամեն տարի գալիս են Հայաստան, իրենց նոր գործերը թարգմանում ենք հայերեն, մեր գրողներն են այցելում Գերմանիա, և սա ոչ թե պետպատվերի շրջանակում, հաճախ մենք դիմում ենք միջազգային հիմնադրամներին, դրան դեպքում Գյոթեի ինստիտուտի, որի կենտրոններից մեկը Թբիլիսին է։ Վրաստանի հետ մենք ուղղակի ունենք քաղաքական փոխհարաբերությունների մի աննախադեպ մտերիմ և արդյունավետ դաշտ, որ վերջերս, երբ ժամանակակից հայ արձակը վրացերեն գրքի շնորհանդեսներ Իսահակյան գրադարանում, Վրաստանի դեսպան Հայաստանի Հանրապետությունում կանգնեց ու հայտարարեց, որ մենք բոլոր բնակավարներում պետք է ուրեմն սովորենք, թե իսկ գրողները, երկու երկրների գրողները, ինչ հարթյան վրա և ինչ արդյունավետյան վրա աշխատում։ Նույնը Իրանի հետ, քիչ առաջ ասացի, որ 12 բանաստեղծ, հայ բանաստեղծ, առանձին հատորներով Տեհրանի ապրած հրատարակչությունը տպում այս տարի։ 12, որոնք հիմնականում էր առաջատար պոետներն են, պետական մրցանակին, ամենայն մրցանակին դափնեկիրներ, և պատկերացրեք բարձկալեզու Վիթխարի լսարանում, հայ 12 պոետները պիտի խուժեն այդ տարածքը և իհարկե գրականությունը իր խոսքով պիտի ասի նաև բարեկամության, նաև ժողովների բարեկամության ուսանումների, նույնը ռուսների հետ մենք այնքան շատ են մեր կապերը գրականարումով, որ գրեթե ամեն ամիս մենք միջազգային գիտաժողովներ ենք անում, գրողը ծաղկաձորի ստեղծագործական տանը, մարդիկ գալիս են Ռուսաստանից, Բարեկամության դասեր, գրականագիտական հոդվածներ, ես կարծում եմ, նույնը մենք ունենք Ռումինիայի հետ, Սլովակիայի հետ հարաբերությունները, Ֆրանսիայի հետ, Ֆրանսիայում հրատարակչությունը, ֆրանսիական հրատարակչությունը մեզ հետ համագործակցելով, անցած տարի թարգմանեց, թարգմանաբար ֆրանսերեն, տպագրեց հայ արձակի ժողովածում, մեծ ուրեմն համագործակցություն ենք ծավալում այդ ստվար ստվար այդ ստվարածավան հանդեսների հետ, դրուժմանարոդով նա Սանկտպետերբուրգում, Մոսկվայում, Ուկրաինայում, Սեսմիթ հանդեսը կատարում ենք ուրեմն փոխանակություններ թարգմանական համարների և սանպես աջակցումը։ Գրողի մեծացման տոնին ինչ միջոցառումներ ունի գրողների միությունը, որպես նվիրված է գրողի միջոցառումներից։ Եվ ուզում եմ հասկանալ երկրորդ հարցը, ինչու տոնը բավարար
հարամարջելու կամ մասսայական չի հարստանում։ Ես քիչ առաջ ասացի, քանի որ տոնը հիմնադրվել է Սովետի օրոք 1986 թվականին, և այդ տոնը չի մտել մեր տոնացույցի մեջ, նաև մեր հոգեբանության մեջ։ Հետո 90 թվականից հետո ով էր տոնի մասին մտածում, մենք մինչև տպագրում ենք Կարոն հանդեսը, մեր կյանքի կեսը զոհելու գնով թող չկար, տպարանները չէին աշխատում, մենք դրա էներգիա չկար, ով էր մտածում գրողի մասին։ Եկա այն ժամանակներն է, երբ որ կենտրոնը բացվեց Գևորգ Էրմենիորով, այդ թվերի մենյունը հիվանդ վիճակում էր և ինքը վարճանվեց ու ինքն է չկարողացավ սահանը հարճակել, այսինքն չդարձավ տոն։ Այն հետև ասացի Աննայի, Աննա Հակոբյանի ղեկավարելու այդ կարճ ժամանակը, որը անկեղծ ասեմ, եթե պենը պիտի համագործակցեր գրողների միության հետ, մենք տոնը կարող էինք ավելի մեծ ծավալի կարճի շրջանակում անցկացնել, որտեղ տեսեք քանի տոն ենք մենք վերականգնել, թարգմանչած տոնը գրողների միությունը վերականգնեց։ Մանկապատանեկան ուրեմն գրականության շաբաթը վերականգնեցին, վերականգնեցինք երիտասարդ գրողների ծաղկաձորյան հավաքները։ Մի քանի տարի առաջ մեր նախաձեռնությունն էր նոր տոն իրք նվիրելու օրը։ Բարեբախտաբար այս տարի դուք տեսաք ինչպես շարավիղներ ընդունեց, նույնիսկ սփյուռքը հարցականքից։ Ու այս առումով կարծես թե այս մենակ մնացելի տեր չունեցավ ուրեմն գրողի, երբ ճիշտ այդտեղ խոստովանեք, այնքան էլ գրական ժամանակներ չեն, և ես չգիտեմ մենք տոնի համար ինչքան բաղադրիչներ ունենք, որպեսզի հավասարապես մենք կարողանանք գրողին ասել այն երախտիքի խոսքերը, որ հիմա իրոք այսօր արժանի։ Եվ միջոցառումներ չունենք, այո։ Միջոցառումները դեռ ամեն մի օրը գրողին նվիրված միջոցառում է, ինքը զուգադիպեց Կիրակի օրվան, երեքշաբթի օրը մենք նորից ունենք գիրքը մակագրում, հեղինակը համեցեք Դավիթ Մուրադյանը առաջին կեսին, երկրորդ կեսին Դավիթ Սարգսյանը իր երկրորդ վեպը։ Իսկ պոեզիա միջազգային օրը մարտի 21-ին մեծ հանդիսություն է եղած Դավիթում, իսկ ինչ է ցանկանում գրողներին, ցանկանում են իրենց ստեղծագործական տքնանքին համարժեք բացահայտություն, թե ֆինանսապես, թե բարոյապես, և ինչքան շատ ընթերցող, այնքան հասարակությունը կտրմի գրանգել, այնքան հայտերը ունենա զարգացման ճանապարհ։ Ասացիք, որ տեղադրում եք մանկապատանեկան։ Մեր նոր գիրք գրախանութում, նոր գիրք։ Նոր գիրք։ Ես գրողների տան կողքը ասեմ, որ մի ամսից էր կբացենք հետը գրական հանդիպումներ Սարճարյանը, որտեղ կարող եք գալ, այնտեղ գրողների հետ նստել, սուրճ խմել ձեր հարցազրույցները, գրական հանդիպումները, շնորհանդեսները բացօթյա։ Երեք քաղաքապետարանի ուրեմն այս շատ կարևոր է, սիրելի բարեկամներ, ապրիլին ուրեմն մենք այդ բազմաչարչար բուրակը կա Մաշտոցի մոտ, ապրիլին մենք այդտեղ բացում ենք պոեզիայի բուրակ, այդ փառատոնի օրերի կգան այդ 30 երկրների քաղաքապետ երկրի պատվիրակ բանաստեղծը մի ծառկը կամ սուսի կամ այդ գնդաձևակացիա, և մենք երբ ունենանք պոեզիայի հարթակ, որտեղ տարբեր միջոցառումների ժամանակ գրողները իրենց գրքերը կներկայացնեն, իրենք ասմունք կասմունքին և այն կհանդիպեն ընթերցողների հետ։ Ես ուզում եմ ասել, որ ձեր ասել, որ
Ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ ես կարող եմ ասել, որ